Բարև ձեզ, բացումը, Ռուստամը ասեց կգաս, բացումը կանես, ես եկա բացումը արեցի։ Եվ այսօր ես ունեմ գեղեցկուհի հրաշալի հյուր, Արփի Գաբրիելյանը։ Բարև ձեզ։ Բարև հրաշք։ Ոնց եք։ Լավ, դու։ Լավ, շատ։ Արփի, տորտ սարքել ես երբևէ։ Երբեք։ Կլինի այսօր առաջին անգամ, որ Արփին պիտի պատրաստի տորտ։ Առաջին անգամ եմ պատրաստելու ու երևի սա կհիշեմ իմ ամբողջ կյանքի ընթացքում, ու հուսամ սա կլինի առաջինը ու շարունակական մինչև շատ շատ երկար։ Միշտ պատրաստ եմ Արփի սովորեցնել տալ իմ բոլոր են գաղտնիքները, որ ես գիտեմ, որ կարողանա շատ հմուտ, արագ, գեղեցիկ տորտեր սարքել։ Սիրով կսովորեմ։ Ինձ թվում է ավելի լավ է, զանգի ես, ես համար պատրաստ եմ, միշտ պատրաստ եմ, գիտես։ Այսօր պատրաստելու ենք կոկոսով բիսկվիտ, շատ համեղ, եւ այն տորտը, որը դուք ձեր բալիկի ծննդյան եւ կնունքի օրը չհասցրեցիք վայելեք, այսօր կպատրաստենք եւ դու կտանես ու կփորձես այդ տորտը։ Դու ինքդ քո ձեռքով։ Քանի որ շատ-շատ հյուրերից, կարելի ասել, բոլորը համտեսել էին ու շատ հավանել էին, իսկ մենք, քանի որ այդքան շատ լարված էինք, չհասցրեցինք փորձել տորտը, ու տորտը փաստորեն վերջացել էր, չէր մնացել, որոշեցինք այսօր այո, այդ տորտից պատրաստենք ու մենք էլ համտեսենք ի վերջո։ Արփի, ուրեմն սպիտակուցը դեղնուցից առանձնացնում ենք։ Այստեղ դեղնուցը, այստեղ սպիտակուցը, 4-ը ձու։ Տես, եթե ուզում ես սիրուն կոտրվի, ձուն խփում ես, որը որ կոտրվում է, այս էնց մեջտեղից։ Եթե ավանդական ձևով, ոնց է։ Սովորական ձևով, բայց եթե հանկարծ դեղնուցը խառնվի, չնեղվես, որովհետև ինձ մոտ դա շատ հաճախ է տեղի ունենում։ Դա ոչ մի պրոֆեսիոնալիզմի հետ կապված չի։ Տեսնում ես, Միհրան։ Անտի։ Ես է բանիկ։ Տուրինց, հա։ Դիտորտի։ Դիտորտի դերում է։ Так, ես տեղավորեմ, ահա, սկսի հարել, ես էլ կսկսեմ դեղնուցը հարել։ Ուրեմն, դες ինչ ես անում։ Միացնում ես ու կամած-կամած սկսում ես ավելացնել շաքարավազը։ Շաքարավազը, ես վանիլը հիմա մի քիչ էստեղ խանեմ։ Հաստատ վանիլը խառնում ենք սպիտակուցի հետ։ Ահա, իսկ եթե ուզում ես համը ավելի արտահայտիչ լինի, մի քիչ էլ աղես անում։ Շատ քիչ։ Հա, սկսում ես կամած-կամած, հա, ուժեղացնում ես։ Որ հավերը բան են գերը երևի։ Դանդաղաշարժության դեղ է։ Չէ, ինքի չեն ապեք։ Արփի, դու սենց մի վարկյան բռնի, ես ջերոցը միացնեմ։ Ոչինչ, լավ տեղ եմ քթել։ Ո՞վ ա փչում սեղի։ Ահա, Արփի, ճիշտ է։ Շատ ճիշտ զգացիր, երբ ա պետք անջատել, երբ որ նախշ այ սենց մնում ա վրա, չի ձոլվում, այս նշանակումը արդեն պատրաստ ա։ Հիմա տես, ինչ հետաքրքիր բան պիտի անենք։ Այստեղ ուրեմն լցնում ենք կոկոսի կաց 50 գրամ, 61 ստացվեց, բայց ոչինչ։ Եվ այստեղ ավելացնում ենք կոկոսի յուղ։ Կոկոսի յուղ։ Բայց երբ որ ցուրտ ա լինում, կոկոսի յուղը լինում ա պինդ, չէ՞, ընդանում ես։ Այդ ժամանակ պետք ա տաք ջրի մեջ հալացնել, խառնել միասին։ Ես նաև փորձել եմ սովորական կաթով, առանց կոկոսի կաթի։ Ահա, սովորական առանց կոկոսի։ Ստացվում է, էլի ստացվում է, բայց կոկոսի կաթով ավելի լավ ցայտուն կստացվի համը։ Տպավորություն կլինի, որ կաթը կտրվել է, բայց կաթը չի կտրվել։ Եվ երբ որ պատ եղան, ցուրտ եղանակ լինի, դու սա լցնես, խառնես, ա պետք է դնել պարզապես տաք ջրի վրա։ Տաքը տաք ամանջ, տաք ջրով։ Հա, հիմա լավ խառնում ես։ Հիմա ես քեզ տալիս եմ սա, որտեղ շատ կարևոր է ոնց ես խառնելու։ Ուրեմն խառնում ենք միշտ բիսկվիտը ներքևից վերև ու աշխատում ես պատատել ձեռքիդ մեջ։ Ահա, ճիշտ եմ խառնում։ Այսպես պիտի, չէ, նայ, ներքևից բարձրացնում ես վերև ու պատատում ես ներքևից վերև, այսպես ես պատատում։ Հա, հասկացա՞ր։ Ահա, ինչտեղ ես կխառնեմ ալյուրը։ Հետաքրքիր
առանձնահատկություններ ունի, փաստորեն բիսկիտ պատրաստել։ Կարելի է միասին խփել։ Ահա։ Դա էլ է տարբերակ, տարբեր բիսկիտներ են լինում։ Հա։ Այս դեպքում, երբ որ մենք օգտագործում ենք յուղ, ձետ, կաթ եւ այլն, ապա առանձնացնում ենք։ Հիմա դեղնուցի հետ ինչ ուզում ես կարող ես անել։ Եթե որոշել ես շոկոլադե լինի, կակաո ես ավելացնում։ Եթե ուզում ես լիմոն լինի, լիմոն հենց այս դեղնուցի մեջ ես ավելացնում։ Հիմա ես ավելացնում եմ ալյուրը, ահա։ Նույն շարժումով ներքևից վերև փորձում ես հարել, խառնել ավելի շուտ։ Այն ես տեսնում ես այս հենց խմում ապե հիմա կտրվելու է խմորը, արդեն դադարեցնում ես այս։ Դե, այսինքն հիմա ես հանգիստ թողնում ենք, մինչև սպիտակուցը լինի։ Ոնց հասկանաս, հա սպիտակուցը եղել է թե չի եղել։ Երբ որ մենք այստեղ տեսնում ենք բադիկի կտուց, այ Ահա, всё։ Ահա, բայց սա ոնց որ բանի կտուց եղավ են, այս էս կենթանի ներկա է, բայց մի քիչ էլ է դեպքում ուրեմն։ Հարենք, որ դառնա բադիկի կտուց։ Մի երկու րոպե են հարենք։ Ստացվեց։ Տես, եւ նախշն ա մնում, եւ կտուցն ա արդեն կտուցի նման։ Հիմա բիսկվիտի լինելու չլինելու միակ գաղտնիկը դա ճիշտ խառնելն է։ Ահա։ Դրա համար արի այս անգամ ես խառնեմ, դու նայ ու արդեն աշխատես, հա։ Ուրեմն 4 մասից 4 անգամ ենք սա լցնում։ Տեսնու՞ն շարժումը։ Տակից բարձրացնում ենք, տակից բարձրացնում ենք։ Ժամանակ առ ժամանակ հավաքում ենք։ Առաջինը ոչինչ, որ մի քիչ խախտումներով խառնես, որովհետև հիմա մեր ամբողջ նպատակը դեղնուցը ջրի կացնելն է։ Իսկ հետագայում մեր նպատակը, որ ինքը մնա փափուկ, բարձր, չնստիր, դրա համար արդեն պիտի փորձենք դեղնուցը չկոտրել, կները սպիտակուցը չկոտրել։ Դες հիմա ես արդեն շատ զգուշ դեղնուցը բերում եմ վրան, տեսնում ես, նորից դեղնուցը բերում եմ, ծածկում եմ սպիտակուցը։ Եվ հնարավորինչափ մենք սա պիտի անենք քիչ։ Քիչ, հա։ Տես, դեռ սպիտակուցը կա, բայց ես գում եմ, որ արդեն շատ եմ շարժումներ անում, շարունակում եմ, նորից լցնում եմ։ Սիրուն է համար։ Շատ սիրուն է։ Շատ սիրուն գործ է թխելը, շատ լավ է, որ դու սիրում ես, գիտես։ Հա, երբ որ քաղցրեկեր ես, ինձ թվում է գոնե թխվածքն է, խմորեղեն պիտի կարողանաս պատրաստել։ Այո, ես քաղցրակեր եմ։ Քաղցրակեր ես։ Ինչ լավ ա, ասում ես ֆոտոկոպոսին։ Ահա, վերջ, էլ չեմ խառնում։ Սիրունա, չէ։ Մեզ մոտ քանի որ էստեղ արտադրամ, ասա մեր բոլոր ֆորմաները պրոֆեսիոնալ են, դրա համար այս գույնը ունեն։ Տես, այսպես պինդ պիտի մնա։ Խառնել լցնելու ընթացքում այ այսպես օդ, օդ։ Համ խառնում ես այն մնացածը, ինչի լավ չի խառնվել, համ աշխատում ես օդով իրան հագեցնել։ Հետո մնավ անսկսնակների դեպքում, ինձ թվում է առաջին անգամ չստացվելու դեպքում պետք չի, չէ՞, բոլորով բոլորով հիաստավել։ Ուրեմն ես սենց այս սենց եմ անում, որ ասի հավասար ըստի խմորը։ Վերջ, մի քիչ խմում ենք։ Այս փոչիկները, հա, սկսում են դա։ Այս նորմալ է, այս փոչիկները։ Հա, պետքա դուրս գան։ Ուրեմն ինչքան բիսկիտի մեջ մանր են ցակոտիները, այդքան ավելի ճիշտ է։ Հա։ Առաջ մենք գիտենք հակառակը խոշոր պիտի լինի ցակոտիները, բայց խոշորի դեպքում մի քիչ չորություն կա։ 175 աստիճան վերև ներքև։ Ուրեմն ինչքան ժամանակում պետք է։ 30-35 րոպե։ Ուրեմն տակի այս տապակը պարտադիր է։ Ահա։ Որովհետև ջերոցը սպիրալը վերևից է տակացնում, ներքևը սպիրալ գոյություն չունի։ Եվ այս տակությունը, որը տակից թխվի, ապահովում է հենց այս տապակը, տապակը տականում է եւ տակից հասկանալի։ Այսինքն հետաքրքիր բաներ։ Իսկ հիմա, ինչեւ մեր բիսկվիտը լինի, կրեմը ամբողջովին պատրաստելու ես դու։ Սիրո, հետաքրքիր է արդեն։ Նախ, ուրեմն առաջի հերթին արի մենք պատրաստենք կարաքով խտացրած կաթով կրեմը, որովհետև շատ դիտորդներ ասում են, որ իրենց կրեմը կտրվում է։ Խնդիրը ինչ ունա։ Խնդիրը նախ կարաքի որակի մեջ է եւ խտացրած կաթի որակի մեջ։ Կարաքը պիտի լինի լավը,
ես օրինակ տեսեք հայկական արտադրողի կողմնակից եմ, բայց հայկական կարակով չի ստացվում, շատ համեղ է, ուտելու համար հրաշալի է, բայց կոնկրետ այս կրեմը չի ստացվում մեր տեղական հայկական կարակով։ Ես ենթադրում եմ, դա գուցե կարակի պրեսի ժամանակ կամ վակուում անցնում, ինչ որ մի ճանապարհ անցնում է, ես ենթադրում եմ, որ դրա պատճառով է։ Դա է պատճառը, որտեղ մեջը դեռ կա ջուր։ Եվ խտացրած կաթը պիտի լինի հնարավորինչափ պինդ, սա էփած չի։ Հիմա լավ հարում ես կարակը, այստեղ ես քեզ կավելացնեմ վանիլ, այտենց կամած-կամած, ես սխալը իմնա, սխալը իմնա, ոչինչ, այտենց ճիշտ կթար ելքը, սխալը իմնա, որ ես կարակը պիտի մանր-մանր կտրատեի, բայց ես սիրում եմ սովորացնել սխալների վրա, հա։ Արդեն մի քիչ կպատմես քո բիզնեսի մասին։ Հենց այս ընթացքում, հա, երևի կես ժամ է սկսել ենք, շատ զուգահեռներ անցկացրեցի, եթե անկեղծ։ Այդ նույն շերտներ սարքելն էլ է, այս սրա նման։ Հա, դու պետք է կարողանաս ուղղակի ճիշտ համադրես գույները, ու շատ հետաքրքիր է, որ այնտեղ էլ փոքր սենց միքսերներ կան։ Հա, հա, երբ որ գույները սկսում ես խառնել իրար, իրար պետք է այսպես խառնես փոքր միքսերով, որ հասկանաս, ինչ գույնես, հա, ստանում։ Էլի շատ հետաքրքիր է, էլի ստեղծագործ աշխատանք է, շարունակեմ։ Չի, ջարդիչացրու։ Այսա դու կհիշես։ Հա, ես միշտ կհիշեմ։ Որ միքսերը ծես շատ բանարեց։ Ոչինչ, մենք շուտով կամերան կուտենք որպես քաղցր դիսեր։ Այսինքն դու ինքդ շրթներ կպատրաստում ես։ Ինքդ ես պատրաստում։ Դու ինքը։ Այ այ սենս էլի կշրթ կա դրած, էլի ամենջ այսենց լցրած է։ Ու սենց հերթով լցնում ենք, օրինակ այնտեղ գլիցերիննա, վանիլնա էլի, որը օգտագործվում է էլի խմորեղենի մեջ, ու իմիջայլոց օգտագործում է միմիայն բան բաղադրիչներ, էկոլոգիապես ոչ մի կենդանական ծափավելումով, հա, ծափումով ոչ մի բաղադրիչ չկա, միքսում ես, քսում ես, հետո հոտն ու համն ես ստուգում, որովհետև հիմա մանավանդ կարևոր է, չէ, երբ որ շատներ կա լավ համ, լավ հոտ ունենա, ես սիրում եմ, որ վանիլը շատ եմ լցնում, ու ինքը սենց միշտ լավ հոտ, լավ համ է գալիս, հա, ու մարդկա ամթով սենց անում, որովհետև համով է, բայց չի մաքրվում, չէ, մնում է, կա նաև այն փայլը, որը որ պարզ է, մի քիչ պետք է բան լինի, բայց այն նրանք, որոնք որ հստակ մատ լիպստիկներն են, որը որ ասում են, դրանք հա չմաքրվող են։ Ֆորմաները ինքդ ես որոշում, ֆորմաների մեջ եք լցնում, հա, ոնց որ մենք ասենք կորտի զարդը, ինչ հետաքրքիր է, ոմանց էստեղ բանա, կարակ հա։ Սպիտակ կարակ։ Իրոք մի օր փորձենք պատրաստել շրթներ, շատ հետաքրքիր է։ Այսինքն արտադրամասը Ամերիկայում։ Արտադրամասը Միացյալ Նահանգներում։ Հարիչը ցածրի վրա քիչ-քիչ ավելացնում ենք հտացրած կաթը կարակ։ Հստանում եմ չեմ ուրանա։ Եթե հանկարծ մեր չնայած չի կտրվի, որովհետև նույն ջերմաստիճանի տակ էր եւ կարակը եւ հտացրած կաթը, բայց հանկարծ եթե կտրվում է կրեմը, 10 վայրկյանով դնում ես միկրովառարանին, միկրոալիքային վառարանի մեջ, ու նորից հալում ես արդեն կամ գոլոշու վրա։ Էլ ինչ եք օգտագործում բացի վանիլից։ Գլիցերին, վանիլը հստակ եմ։ Համային։ Համային։ Համային շոկոլադը ինչ որ բանել են օգտագործում, բայց ես այդքանը չեմ սիրում դրա համը, չնայած որ շոկոլադա սերեմ։ Ինձ թվում է վանիլը ամենասիրուն, ամենասիրելին համն է, հա։ Իսկ հնարավոր է հետագայում անցնես արդեն այլ կոսմետիկ պարագաների։ Ես շատ կուզենամ ու պլաններում կա։ Հա, հույսով կստացվի։ Կստացվի։ Տես ինչ բիսկվիտ ես դու պատրաստես, ստացվես։ Դնենք սառցախցիկի մեջ մի քանի րոպե թող սառի, չնայած շատ լավն է։ Հիմա տեսեք արփի պատրաստված բիսկվիտը ինչ հրաշք կստացվես, ոնց բարձրացավ։ Շատ սիրուն է։ Շատ սիրուն է, որտեղ դու էլ ես սիրուն։ Այո, սիրունների մոտ միշտ սիրուն է ստացվում ու պարտադիր չի արտաքինը լինի սիրուն, նաև հոգով ես դու շատ սիրուն։ Դե համար այսպես հրաշք մենք ունեցանք էլ նայ։ Ուրեմն տաք վիճակում, քանի դեռ տաք է, պետք է ազատել։ Ահա։ Վերջ։ Ոչ, քո առաջի բիսկվիտը։ Չա, հիմա պիտի փողենք սառը, տեսնում ես ինչ պապուն կա։ Չքան լավն է։ Այս ընթացքում մենք պատրաստենք եւս մեկ կրեմ, արդեն արփին տող որոշի ինքը իր ճաշակով։ Եթե հտացրած կաթով կրեմն է ուզում, թե եփովի կրեմը, սովորական եփովի կրեմ, որը օգտագործում են էկլերի մեջ, ապալոնների վրա։ Դե եկեք դրանից անենք։ Ահա, ուրեմն արփի, ուրեմն մեկ ձու եւ շաքարավազ։ Անմիջապես հենց մեջը խառնում ես։ Շատ լավ ստացվեց։ Հարում ես, սկսում եմ հարել։
Ես երբ որ քեզ զանգահարեցի, դու ասեցիր դասի այդ օրը։ Ինչ դասի, Արփի։ Ուրեմն ես ու Միրանը որոշեցինք դպրոց հիմնել, որտեղ կսովորեն երեխաներ, ինչ չէ, նաև երիտասարդներ, ովքեր որ ցանկանում են երգել, խաղալ։ Այսինքն այն փորձը, այն գիտելիքները, որ մենք կուտակել ենք այս տարիների ընթացքում, սովորել ենք պրակտիկայից, փոխանցենք հրաշալի փոքրերին, երիտասարդներին, ու ինչու չէ, նաև ճանապարհ հարթենք իրենց համար, ինչ որ մի բանի հասնեն, որովհետև մենք, ես էլ Միրանը, շատ դժվարություններ ենք ունեցել մեր կյանքի ճանապարհին, հաստեղծագործական, ինչ որ մի բանի հասնելու համար։ Այսքան ճիշտ է, որ դուք ձեր գիտելիքները փոխանցում եք, բրավո ձեզ, բրավո։ Այս հատվածներ, որպեսզի գնդեր չլինի, հա, այստեղ մենք սենց աշխատենք։ Լավ, ծուլել։ Իսկ որտեղ է ստուդիա? Ստուդիան գտնվում է Armenia TV-ում։ Ահա, այդպես համատեղ աշխատում ենք։ Շատ լավ է։ Հիմա տես, քանի որ մենք մեր դեղնուցը ու շաքարավազը լավ տեսնում ես, փոքր դեղին կտորներ կան, հա, ամեն դեպքում սա ճիշտ է, երբ որ մենք մաղով անցկացնենք։ Տեսար, տես, չնայած մաղը այնքան խոշոր է, որ Так, ուրեմն այստեղ ավելացնում ենք ալյուր եւ օսլա, այս ինչքան քիչ է։ Մաքսիմալ փորձենք նենց անենք, որ գնդիկները շատ չլինեն։ Ամեն դեպքում ես մի հատ եմ անցկացնեմ։ Արդեն հիմա շատ հարթ լավ կրեմ կստացվի։ Ուրեմն տապակը ինչքան լայն է, հա, այդքան ավելի արագ կստացվի։ Շուրջը կամաս-կամաս բերում ես դեպի կենտրոն, որից կենտրոնից գնում ես հակառակը դեպի կողքերը, ու այսպես գնդեր չեն առաջանա, հասկաց։ Բացի պատրաստելուց, Արփի, ես աշխատում եմ այն մարդկանց, ովքեր որ չար են, իրանց վանել, իրանք էլ ինձ վանել։ Հա, ես շատ եմ ուզում, որ նրանք այս հարթակում, որտեղ այս հաղորդումն է, չլինեն։ Նորմալ է, ես նորմալ եմ ընդունում։ Ես կյանքի բնույթից է, չէ, այդպես ստացվել, օրինակ չարացել են։ Չգիտեմ ինչի, փորձել եմ իրանց օգնել, օգնել, հա, որ իրանք հետ գան, հա, այսպես ասեմ։ Աշխատի՞ դա։ Երևի թե ոմանց դեպքում, հա, ոմանց դեպքում չէ, ինչի ոմանց դեպքում չէ, որովհետև մարդիկ կան այդպես քրոնիկ բան են։ Քրոնիկ, լավ ասես, քրոնիկ։ Ավելի ճիշտ է, քո դեպքում որ անում ես բանել իրանց, որ իրանք էլ հեռու լինեն քեզնից, որովհետև ինչքան մոտ են լինում, այնքան քո էներգիան է, հա, մանավան հիմա ստացել են ազատություն խոսքի ու սոցցանցերում էլ կարող են գրել ամեն ինչ կոմենտների տեսքով, ոչ իրենց անուններով, չէ՞։ Հա, բայց այդ դեպքում դու ուղղակի պետք է ծիծաղես, որովհետև հա, ծիծաղում եմ, բայց եթե ես մի հոգու էլ կարողանամ իմ կյանքում փոխել, բացասականից դարձնեմ դրական, մոտ է շատ երջանիկ կլինեմ։ Ամեն դեպքում, Չարիկներ ջան, այստեղ մենք պիտի լինենք քիչ եւ որակով, խելոք մնացեք, վատ բաներ չգրեք, հերիքա, դա տհաճ է, դա սիրուն չի ձեզ համար, մեզ համար դա Եթե ուրիշ տեղ չեք կարողացել կայանալ։ Բայց ինչ լավ ասեցիր, կայացեք այդտեղ։ Շատ իմաստուն խոսքեր, կայացեք այդտեղ։ Ամենահետաքրքիրն էլ այն է, որ շատ-շատ ավելի շատ տեսնում ես կանանց կողմից, չէ՞, մեկնաբանություններ բաց։ Ինչ կարա չէ, տենց բոմբին։ Ես ուղղակի ապշում եմ կնոջ, հա։ Բայց ես ունեմ հրաշալի, հրաշալի հետևորդներ, ովքեր միշտ ինձ էներգիա են տալիս, այ հիմա այս ժպիտը հիշեցի ձեզ դրա համար, եկավ ինձ մոտ, ես ձեզ շատ սիրում եմ, ուզում եմ լինենք քիչ, բայց որակով, այս քանովս մնանք այստեղ։ Միրան ջան, որտեղ ես, սուրճ, թե, տորթին, հեսա, բան չմնաց, վերջի, սամսենց տարածենք, թող արակ սարի, ավելացնում ենք կարակ, ես արագ կտրեմ բիսկվիտը ու դու սկսես հավաքել։ Թրջելու համար վերցնենք կոկոսի կաթը, մի քիչ կոնյակ, սա հալացնեմ հետո կոնյակը։ Շաքարավազը ուրեմն հալվեց մեջը, տաքացավ կաթը, ուրեմն ցանկալիա բիսկվիտը կտրել այսենց ատամիկներով դանակով։ Լավ թրջի, մի վախեցի։ Հիմա այդտեղ դասավորում ես գեղեցիկ ելակները ազնվամորին։ Մենք լրջացել ենք, որտեղ Միհրանը ասեց, որ ուշանում են, մենք հիմա արագ-արագ փորձում ենք։ Վերջին շերտը։ Միհրանը շատ, շատ սոված աչքերով նայում։ Արփի, ես այստեղ ինքան հետաքրքիր բան ունեմ, ինձ Ֆրանսիայից նվեր են բերել։ Ինչա՞։ Վարդագույն ուտելուներ կա։
Արի մի հատ ելակի վրա փորձենք, եթե գեղեցիկ ստացվի կարելի է վրան քիչը։ Հայլ է տալիս։ Չենք։ Հետաքրքիր է, հա։ Դա է։ Ոյ, սիրունա։ Գոհ ենք արդյունքից ինձ թվում է։ Ես շատ գոհ եմ։ Ափսոս, որ ես այսօր չեմ փորձի, բայց անպայման կզանգեմ, կհարցնեմ, վստահ եմ, որ շատ համեղ է։ Ես միայն կողքից բաղադրատոմսն եմ ասել, որը կարող էր տակը կարդալ և պատրաստել, բայց կարողացավ, շատ դժվար է առաջին անգամ ստանալ բիսկվիտ, արդին կարողացավ շատ հեշտությամբ ստանալ, կրեմները շատ համեղ են, մեջը սեր կա, մեջը գեղեցկություն կա, մեջը մաքուր հոգի կա։ Շնորհակալ եմ, արփի, շնորհակալ եմ, որ եկար։ Ես եմ շնորհակալ, որ եղար իմ առաջին ուսուցիչը, տորթի, բիսկվիտի, այն էլ էս քան տարատեսակ, հա, կրեմերի, այսինքն երկու կրեմ, չգիտեմ, մեջերը ինչ-որ կոկոսային հավելումներով, ինձ թվում է, ես կշարունակեմ պատրաստել։ Մեծիրով։ Ու եթե ինչ-որ նոր բան ուզենամ սովորել, հուսամ կկարողանամ քեզ դիմել։ Անպայման։ Ես կսպասեմ, զանգես, ասես լիք, այն մի բաժակ պեսոկի հետ ինչ պիտի խառնեի, ենթադրենք, հա, ես շատ մեծ սիրով կսպասեմ, բոլոր քո հարցերին կպատասխանեմ։ Շնորհակալ եմ ու քեզ էլ մաղթում եմ քո այս բլոգում անխափան հաղորդումներ։ Մերսի, ձեզ էլ մեծ աշխարհի ամենամեծ սերը թող ձեր ընտանիքում լինի։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Դե ինչ, սիրելիներս, մեր հյուրներ Արփի, իր նման գեղեցիկ և իր նման համեղ քաղցր տորտը խեզ մեզ համար, կհանդիպենք մինչ հաջորդ հաղորդում։